Այն իշխանությունների դեմ, ովքեր սպասարկում են թուրք-ադրբեջանական շահերը, ովքեր պատրաստվում են Արցախը թողնել Ադրբեջանի կազմում։ Մեր այս պայքարը նրա համար է, որ մենք ունենանք Հայաստանի Հանրապետություն, որ այս երիտասարդները տեսեք, թե ինչքան շատ երիտասարդներ կան մեզ միացած։ Այս երիտասարդները միացեք մեր պայքարին, մեր պայքարը անկասելի է, հանձնվել չկա, որքան էլ հոգնած լինենք, որքան էլ դժվար լինի, միևնույն է ամեն օր, օր ու գիշեր պետք է սիրելի ուսանողներ, մեր սերնդի պարտականությունն է այդ պայքարը առաջ դորդելը, այդ սրիկաները փորձում են մեր արժանապատվությունը խլել, անուն հայ երիտասարդի արժանապատվությունը, դասը դուրս, դասը դուրս, դասը դուրս, դասը դուրս, դասը դուրս, դասը դուրս, սիրելի ուսանողներ, դուք էլ ոչ ելեք միացեք մեր պայքարին, այս օրերին մեզ բազմաթիվ մարդակում են միացել, իսկ նրանք ովքեր դեռ չեն գիտակցել, թե ինչ աղետ է կախված Հայաստանի Հանրապետության գլխին, խնդրում եմ մի պահ ևս մտածել, թե նժարին ինչ է դրված, մի կողմից դրված է Նիկոլ Փաշինյանի իշխանությունը, մի կողմից Հայաստանի Հանրապետություն և Արցախի Հանրապետություն ունենալը, որոշեք թե ձեզ համար որն է թաք, և ես վստահ եմ, որ այդ որոշում կայացնելուց հետո դուք անպայման դուրս կգաք փողոց միանաք մեր պայքարին, իսկ նրանք, ովքեր չեն կարողանում միանալ մեր այս անհնազանդության ակցիաներին, ապա անպայման երեկոյան կամ երբ ազատ եք լինում, եկեք Ֆրանսիայի հրապարակ։ Սիրելի ուսանողներ, միացեք մեզ, միացեք մեր պայքարին, կա հայ մարդու, Արցախի, Հայաստանի համար մեր դեռ պայքար է, միացում, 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 ողջունում ենք ազգանշաններով մեզ ողջունող քաղաքացիներին։ Եկեք ես ոստիկաններին կասեք ես ձեները կդրելու։ Իրանք էլ են մեզ միանում ազգանշաններով, ոչինչ։ Մեր հետ են իրանք։ Ոստիկանների ևս մեկ անգամ խնդրում արդարում են մնալ օրենքի սահմաններում։ Այգում մեկ հիմաններով են միանում։ Մենք հարգում ենք ձեզ, հարգում ենք ձեզ մարդանիտությունը։ Մեր պայքարը ձեր դեմ չէ։ Մենք շարունակում ենք հասնել, որ ոստիկանը Նիկոլ չէ։ Դուք էլ կարող եք ձեր աջակցությունը բերել։ Հարգում ենք ձեր մեքենաները ամենակիչը 20-30 կիլոմետր ժամ արագությամբ բարելու։ Դիրքը իրարմամբ։ Մենք կլինի ձեր փողոցը։ Անհնազանդության արդյունք։ Մեր այրենիքի, այրենիքի համար պայքարում վճարված յուրական չորթին։ Նշեմ, որ դա բոլորովին օրինական է, և որևէ մեկը իրավունք չունի ձեզ ստուգանելու դրա համար։ Նայեք, թե որքան շատ ենք մենք հիմա, և կամաց-կամաց մեր շարքերը համալրվում են։ Thank you.
Ah!